մեխանիզմ, որը ինքդ ես մշակում, այստեղ ներկություն կա։ Եթե դու ինքդ նախորդ քեզ ինքդ կանխակալ այսպես դնում ես ինչ որ հիմքի վրա, որ այդ գնամ դնում նայ, ինչ որ բան կգնեմ, նորություն կլինի, հետաքրքրություն կլինի, բազմազանություն կլինի, ինչ որ բան կտեսնեմ, ինչ որ հետաքրքրությունների սահմանակում կարող եմ ես ինձ նշանակել, իսկ ալա պայտերքում դա կարող է շատ հիանալի հակաստրես լինել, բայց չմոռանանք, որ կանխակալ կարծիքը դրվում է սկզբանը։ Իսկ այստեղ ծայրահեղ կարող է տարբերակել լինել, հակաստրես չէ, բայց ընդհակառակը ստրեսի ախտերով է։ Ինչու է շոպինգը տղամարդկանց անում դեպրեսիայից, բայց տղամարդկանց ոչ։ Այստեղ որ սեռային տարբերությունները եթե դնենք, հա, զու տղամարդկան, նույն տղամարդը կարող է մթերային գնումները իրեն ստրեսից անել, որովհետև ինքը իրեն զգում է պահին, ասենք, հա, իր տեսակի մեջ, հատկապես հայկական տեսակի մեջ, հա, վերցնենք, կայացած, որովհետև ինքը տուն է գալիս, գնումներ ապահովել է այսօրվա ընտանիքի, ասենք, կենցաղային որոշակի խնդիրներ։ Այդպես սեռային ինչ-որ տարբերություն դնել ճիշտ չի լինի, բայց ասենք կանաց, երևի թե ավելի շատ կանաց մոտ ավելի այսպես զարգացած է, հա, չասեմ գեղեցիկի հանդեպ է շատ սխալ կլինի, բայց ուղղակի երևի թե դա ավելի իրենց կանաց, կանացի, այն ճիշտ է, դա ավելի կանաց է։